Ինչ եք կարծում, մեզ ինչպիսի ղեկավար է պետք, ուժեղ, բարի, որ ժողովուրդը սիրի։ Ըստ ձեզ վարչապետի թեկնածուներից ով կարող է լինել այդ ղեկավարը։ Չեմ կարող ասեմ ով կլինի, բայց խելոք կլինի։ Ամենաուժեղը ինձ թվում է Սամվել Կարապետյանը։ Ես մենք նրան ենք ձայն տալու, թե չէ Նիկոլը լավ բան չենք տեսնում տանից։ Հիմա ղեկավարա պետք որ հենե իշխանասարա թուրքերից վեկալի որ կարակ տանեք անասունը պահե, կարոտավարի երեպանը, սաղ վեկալի տամես։ Հենե թուրքը գլխներից նստած։ Նորմալ ղեկավարա պետք։ Ուժեղ եւ շատ բարի։ Այս շատ ուժեղ է, ոչ թե ուժեղ, այս շատ ուժեղ, շատ հայրենասեր, շատ ուժեղ, հզոր անձնավորություն։ Ով էլ ելնի հարմար ա, բացի Նիկոլից։ Ինչու՞։ Որովհետև չի կարում աշխատի։ Իհարկե, Սամվել Կարապետյանը։ Իսկ ինչպիսի ղեկավար է մեզ պետք։ Ուժեղ, բարի, աջակցող։ Սամվել Կարապետյանը։ Սամվել Կարապետյանը։ Մենք այտենց ենք կարծում։ Լավ, ընտիր, որ բանը միջազգը չտան։ Դե լավ կլինի, որ խիստ ղեկավար անի մեր երկրի համար, որ բոլոր հոգսերը, ասենք, ինքը ունենա, էլի, անի այդ բոլոր հոգսերը ժողովրդի համար։ Խիստ ղեկավար, այդքան։ Լինի ուժեղ Հայաստան, խաղաղություն ամենակարևորը, լինի բարի, չարը վերանա։ Պիտի լինի ժողովրդական, խելոք։ Ոնց ղեկավարը պիտի լրիվ հետ հավասար լինի։ Ինքը պետք է նախ ձիգ լինի, ամուր լինի, որ կանա երկիրը պահի։